իհարկե ողջունում եմ բոլոր մասնակիցներին եւ նաեւ այս հնարավորությունը եւս մեկ անգամ օգտագործենք քաղաքասարակության կողմից թավշյա հեղափոխությամբ ամրագրված օրակարգի ամենայն համոզմամբ անկյունաքարային հարցին, խնդրին, դա իրավական համակարգի ավելի լայն իմաստով ոչ միայն դատարանի, դատաիրավական համակարգի արմատական փոփոխության անդրադառնալու համար եւ նաեւ իհարկե այդ առումով եւս մեկ գործիքներից մեկն է, դա համապարփակ պարբերական զեկույցը, որի վերաբերյալ արդեն ինչպես ներկայացվեցին առաջարկությունները ներկայացրել են։ Տեսեք, անթադ դուք նշում եք 90-ական թվականներից, բայց իրապես եթե եւ երևի թե անհրաժեշտությունը կա մեր իսկ անցած այս 30 տարվա պատմությունը ամբողջացնելու, պատկերացնելու, հա, իրականում եթե նայենք անկախությունից հետո դատաիրավական փոփոխություններին անդրադարձան ոչ թե միանգամից, այլ մի 4-5 տարի հետո, ավելին նույնիսկ քրեական օրենսգիր, քրեական դատավարության օրենսգիր շատ ավելի ուշ ժամանակ անդրադարձան, 99 թվականներին, հա, 98-99 թվականներին։ Սա ինչու համար եմ ամրագրում, որ այսինքն անկախությունից հետո դեռևս գործում էր նույնիսկ խորհրդային միության ժամանակվա գործող իրավական համակարգերը։ Փոփոխությունների ուղղված քայլերը իրականացվեցին Եվրոպայի խորհրդին անդամագրվելու հետ կապված պարտավորությունների, հա, որտեղ մինչ 2001 թվականին անդամագրվել այդ ճանապարհային քարտեզի տրամաբանության շրջանակներում պարտավորությունների կատարման դրա համար ընդունվեցին։ Բայց եւ դրա համար այդ առումով ես ասեմ, որ անկախության ժամանակահատվածում հիմնական այդ գործողությունը պայմանավորված էին դատաիրավական համակարգի Եվրոպայի խորհրդի անդամագրման հետ կապված։ Ինչպիսին էր այդ փոփոխությունների նշանակությունը, բովանդակությունը, ես երկար չեմ պատմի, դրա մասին բազմաթիվ զեկույցներ կան թե միջազգային եւ տեղական, եւ ընդամենը հղում կկատարեմ մեկ զեկույցի, որը միջ այժմ գտնում է Եվրոկարգում։ Դա մարդու իրավունքների երրորդ պաշտպանի Կարեն Անդրեսյանի զեկույցն է դատական իշխանության մասին, որը համառորեն շարունակում են անտեսել նույն դատական իշխանության ներկայացուցիչները։ Ես ուղղակի մի փոքր հիշեցնեմ, որ ներկաները մտաբերեն, որ այն ժամանակ, երբ որ Կարեն Անդրեսյանը այդ զեկույցը հրապարակեց դատական համակարգում համակարգային կոռուպցիայի, դատավորների անկախության բացակայության, զոնալ դատավորների եւ այլն դրա մասին, այդ զեկույցը ուղարկվեց բոլոր դատավորներին եւ միահամուռ բոլոր դատավորները միա տեսակ վարքակից դրսևորեցին, բոլորը վերադասեցին պաշտպանին, եւ շատ հետաքրքիր էր, որ այդ զեկույցին անդրադարձավ ընդամենը մեկ, այսպես կոչված դատաիրավական համակարգի կարգառուն ներկայացուցիչ, դա գլխավոր դատախազը, որ քննադատեց, թե դատարանում այդպիսի բան չկա, հա։ Այդ զեկույցի առնչություն ունեցող մարդիկ երևի թե շատ ավելի մանրամասն են հիշում։ Սա ամենալավագույն ցուցիչն է, թե ինչպիսին էր դատական իշխանության վիճակը։ Եվ հիմա խոսում են տարբեր բնույթի խնդիրների մասին, դատական իշխանության անկախության նկատմամբ ոտնձգությունների մասին եւ այլն եւ այլն։ Ես ուղղակի մտաբերում եմ այդ զեկույցի այդ նույն խոսացողների կողմից համառորեն անտեսման այդ վարքագիծը, փոխանակ այն ինչ որ ներկայացվել է եւ այն ինչ որ այդպես էլ չմնացել է չփոփոխված եւ քայլեր ձեռնարկելու, ցավոք սրտի փորձ է արվում այդ դատական համակարգը պահպանել այնպես, ինչպես կա։ Ինչպեսին կարող են գնահատել իշխանությունների այսօրվա իշխանությունների վարքագիծը, ես պետք է ասեմ, որ երևի թե ես չեմ ուզում խոսել Մոլդովայի կամ Ուկրաինայի փորձից, ես ուզում եմ հենց խոսեմ մեր փորձից, դա համար պատահական չնշեցի, չհիշատակեցի 90-ական թվականների սկիզբը, երբ որ անկախությունից հետո արմատական պետք է փոխվեր դատաիրավական համակարգը։ Ես կարծում եմ, որ թավշյա հեղափոխությունից հետո շատ կտրուկ պետք է քայլեր կատարվեր դատաիրավական համակարգի արմատական փոփոխության ուղղված։ Եթե 90-ական թվականների սկզբին անկախությունից հետո մենք չունեինք այդ պատրաստի
գնահատականները, մոտեցումները չունենք նախորդած ժառանգությունը հասկանալի պատճառով, այդ նույն պետության, հա, տոտալիտար պետության փորձով եւ պատմության պայմանավորված, ապա մենք պետության զարդման երկրորդ այդ փուլի ժամանակահատվածում ունեին թե տառապանքով, չարչարանքով իմի բերված բազմաթիվ ուրեմն այդպիսի գնահատականներ եւ սեղանի վրա կար բոլոր փոփոխությունները։ Սա ուղղակի որպես պատկերացնենք, թե ընդհանուր այդ ինչպիսի ռեսուրսներ ունենք նաեւ։ Մենք ունենք հետեւյալ խնդիր իմ համոզմամբ, եւ դա պետք է իրապես ապահովի իշխանությունը, որ ոչ միայն ռազմավարություններ են պետք ներկայացվել, եւ դա ողջունում ենք, դա իրավական բարեփոխումների ռազմավարությունը, հակակոռուպցիոն ռազմավարությունը, մարդու իրավունքների ռազմավարությունը, որը հիմա նախագիծը դեռևս քննարկման մեջ է, քրեական դատավարական նորույնիս գրքի նախագիծը, որը քննարկման էր դրված, քրեական նորույնիս գրքը, այդ ամենը լավ է, բայց մի կարևոր հանգամանք, ինչպիսին է մեր պատկերացումը, մեր այն պատկերասած դատաիրավական համակարգը, այս տեսլականը, այս պատկերը, որին պետք է ուղղված լինի առանձին ֆրագմենտար այդ փոփոխությունները, իմ համոզմամբ այդ պատկերը դեռևս հանրությանը լիարժեք չի ներկայացված։ Սա է հիմնական, ուրեմն, խնդիրը, որ մենք, ես հասկանում եմ ծանրաբեռնվածությունը, ես հասկանում եմ տարիներով կուտակված խնդիրներով զբաղվելու անհրաժեշտությունը, որը ժամանակ չի տրամադրում, բայց նաև անհրաժեշտ եմ համարում հստակ աշխատանքի բաժանման եւ ապահովման տեսակետից այդ լուսաբանման, ներկայացման այդ տեսլականի, հա, ուրեմն մատուցման, որպեսզի հասկանալին, թե առանձին այդ ֆրագմենտները ուր են տանում։ Մեզ պետք է իհարկե վստահելի դատական իշխանություն։ Այսօր դատական իշխանությունը բացարձակապես չունի վստահություն։ Ես հասարակական հարցումներին չեմ անդրադառնում, որտեվ այդ նույն, գիտեք ոնց, այս կարող են բազմաթիվ փաստեր բերեմ, բազմաթիվ շատ չէ իհարկե, երբ որ այդ նույն դատական իշխանությունում ունեցել ենք արդարադատության փաստեր, բայց դրանք եղել են բացառություններ եւ ոչ թե օրինաչափություն, եւ հղում կատարել այդ բացառություններին ներկայացնել որպես օրինաչափություն, դա ուղղակի իրապես մանիպուլյացիա է։ Դատական իշխանության նկատմամբ վստահության առումով պետք է վստահություն առանձին դատավորների նկատմամբ, օրենսդրության ընթացակարգերի նկատմամբ։ Եվրոպայի խորհուրդը ժամանակին փորձագիտական վերլուծություններ կատարել, գնահատական էր տվել եւ շատ լուրջ ռեկոմենդացիաներ էր տվել, թե ուրեմն արդարադատության ակադեմիայի կրթական ծրագրերի, եվրոպական դատարանի նախադեպային իրավունքի կիրառման պրակտիկայի ընդլայնմանը, դատավորների վերապատրաստմանը, բայց մենք գտնում ենք, որ այս պահին բացի այդ համակարգային փոփոխություններին ուղված գործողություններ կատարելուց, ես ասում եմ, անհրաժեշտ պայման է պետք ստեղծել։ Դա կոչվում է վետինգ, դա կոչվում է դատական իշխանությունը մաքրել այն մարդկանցից, որոնց հիման վրա դատական իշխանության արմատական փոփոխություն հնարավոր չէ անել։ Սա ջրբաժանն է, սա հստակ մոտեցումն է, որ իմ համոզմամբ առանց այս անհրաժեշտ պայմանների ստեղծման մենք չենք կարող այն մնացած գործիքակազմի զարգացման հետ կապված կամ ընդունման հետ կապված, կիրառման հետ կապված ունենանք երաշխավորված ուրեմն արդյունքներ։ Հույս ունեմ, որ ընթացքում էլի հարցեր կլինեն, կներեք, սկսեմ ավարտել։